Հայաստանում կարող է փոխվել պարտադիր զինվորական ծառայությունից ազատման կարգը բացառիկ դեպքերի համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել որոշման նախագիծ, որով առաջարկում է փոփոխություն և լրացում կատարել կառավարության 2019 թվականի փետրվարի 15-ի որոշման մեջ։ Այս պահին գործող համակարգը սահմանում է, թե որ դեպքերում քաղաքացիները կարող են բացառիկ կարգով ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից, սակայն նոր նախագծով նախարարությունն առաջարկում է այդ ցանկը ընդլայնել։ Մասնավորապես, ծառայությունից ազատման հնարավորությունը կարող է դիտարկվել նաև այն երիտասարդների համար, որոնք ստացել են տարկետում, ավարտել աշխարհի առաջատար բուհերից մեկը և հետո առնվազն 3 տարի աշխատել Հայաստանում կառավարության կողմից սահմանված ոլորտներում։ Նախագծով նաև հստակեցվում է, որ այս փոփոխությունը կարող է կիրառվել նաև այն քաղաքացիների նկատմամբ, որոնք արդեն ստացել են տարկետում և կատարել են Հայաստանում աշխատելու իրենց պարտավորությունը։ Նախագիծը տեղադրված է իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում և հանրային քննարկման փուլում կմնա մինչև ապրիլի 26-ը։